Parilüses sireli pokrigner ye badaniner. Hisus hayrigi ortnial zavakner. İnçpes ek aysor. Huysov ammenk tal voğç yev aroğç ek. Aysor tsezi bit batmem Hovanes Mgrdiçi masin, te inçpes anı skısav ir karozutyan, yev te inçpes Hisus'a mgrdets. Արդեն բատմած էի ցեզի իր հրաշք ծնունդը, թե ինչպես իր հայրն ու մայրը Զաքարիան եւ Եղիսաբեթ ձերացած էին, զավակչուն էին, բայց շատ գաղութ էին Աստուծո, եւ Աստված իր ռեշտակը ղրգեց Զաքարիային աբեդիս տվավ, ուրախ լուր տվավ, որ զավակ պիտի ունենան։ Զաքարիան չհավատաց սկիզբը, անորամար Պերանը խոցվեցավ, այլևս չգրծավ խոսիլ, համր դարձավ, բաբան ծեցավ։ Մինչև որ իր զավակը ծնավ եւ երբ հրեշտագինը սածին պես Հովանես կոչեցին, Զաքարիայի Պերանը բացվեցավ։ Հովանես փոքր դարիքեն Աստուծո գոմե անաբատ տարվեցավ։ Անաբատին մեջ կապրեր։ Անիկա ուղդե մազե շինված հակուստ կհակվեր, մեջքին գաշի է կոդի եւ իր ամենօրյա ճաշը մարախ եւ վայրի մեղրեր։ Աստված Հին գդագարանի մարգարիներուն Պերնով ըսած էր, որ Մեսիան ուղարգել է առաջ, իր փրկիչը ուղարգել է առաջ, պիտի ուղարգե մեկը, որ Մեսիային ճամփան պիտի փանար։ Եվ իսկապես Հովանես ինքն էր այդ անձը, որ Հիսուսի փրկչին ճամփան պատրաստեց, անորամար գոչվի Հովանես Գարաբետ, այսինքն ճամփապացո։ Եվ ինք Սկսավ մարդոց քարոզել աբաշխարություն։ Աբաշխարել, սիրելի փոքրիկներ եւ բադանիներ, կնշանակե կորձած մեղքերուն համար զղջալ, մեղա Աստուծո ասել եւ այլևս մեղքերը չգրտնել եւ Աստուծո դառնալ։ Եվ Հովանես Մգրդիչ հորտանանի քեդին ամբողջ երկայնքին գքարոզեր աբաշխարություն։ Երբ մարդիկ ուկային իրեն հարցնելու համար, որ ինչպես պետք է ապրինք, ինքը ասեր. Սրբությամբ, բարեկորցությամբ, ով որ երկու հակուստ ունի, մեկ ուրիշին թող դա։ Ինքը սեր մի զրբարդեք իրարու, իրար մի ծավ ցնեք, միշտ իրարու հետ սրբությամբ ապրեցեք։ Այդ օրերուն գեղձավոր փարիսեցներու խումբ մգար։ Անոնք իբրև թե հավատացյալ էին, սակայն Աստված գիտեր անոնց սիրտը։ Ադուրամար օրմը Հովանես, երբ տեսավ զանոնք, ասավ. Թուք օծերու ծնունդներ եք։ Թուք ցեզի գսենք, որ մենք Աբրահամի զավակ ենք, մենք հավատացյալ ենք, բայց թուք հավատացյալ չեք, ասավ Հովանես Մգրդիչ։ Թուք կգարձեք, որ հավատացյալ եք, բայց գեղձավոր եք, որովհետև գիտեք, որ Աստված նույնիսկ քարերեն գրնա Աբրահամի զավակներ անեն։ Ավասի գսամ, հսկուշ եղեք, գացինը ծարերու արմատներուն հոն է։ Այն ծառը, որ բդուղ չի դար, պիտի գդրվի եւ գրագնետվի։ Ադորամար թուք հավատքի բդուղ դվեք, աբաշխարության բդուղ դվեք։ Եվ մարդիկ, երբ տեսան Հովանես Մգրդիչի այս քարոզությունը, գարձեցին, որ ինքն էր բրգիչը, որովհետեւ շատ համարձակ էր, ճշմարտությունը կխոսեր։ Սակայն ինք հայտարարեց. Ես չեմ Մեսիան, ես Մեսիային շատ ցած եմ։ Ես ցես ճուրով կմգրդեմ, սակայն այն որ ինձ մի վերջ կուկա, անիկա ցես Սուրբ Հոգիով եւ գրագով պիտի մգրդե։ Ես նույնիսկ անոր գոշիկին գաբերը քագելու արժանի չեմ։ Եվ այսպես Հովանես Մգրդիչ գքարոզեր եւ մարդիկ, որոնք աբաշխարեին, Աստուծո գդառնային, գմոդենային Հովանես Մգրդիչի եւ հորտանան քեդին մեջ Հովանես Մգրդիչ ցանոն կմգրդեր։ Օր մնալ Երբ արդեն դեր Հիսուս 30 տարեկան էր եւ պիտի սկսեր իր հոգեվոր առաքելության, Հիսուս հորտանանքեդ եկավ Հովանես Մգրդիչի մոտ։ Եվ երբ մոտեցավ Հովանես Մգրդիչին, ջուրի մեջ խոնարեցավ, որ Հովանես Մգրդիչը զինք մգրդեր։ Բայց Հովանես Մգրդիչ, երբ տեսավ Հիսուսը, ասավ. Ես քեզ մե պետք է մգրդվեմ, թուն եկած ես, որ ես քեզ մգրդեմ։ Եվ չուզեց Հովանես Մգրդիչը ինք Հիսուսը մգրդե։ Սակայն Հիսուս անորսավ. Հովանես, հիմա մգրդեզիս, որբեսի Աստուծո արդար գամքը կատարվի։ Եվ Հովանես Մգրդիչ ճուրով մգրդեց Հիսուսը, ինչպես կտեսնեք յետևը նկարին մեջ։ Երբ Հիսուս ճուրեն դուրս եկավ, հանկարծ երկինքը բացվեցավ
եւ Սուրբ Հոգին աղավնիի գերբարանքով իջավ Հիսուս հայրիկին վրա։ Եվ այդ ժամանակ երկինքի մեջ են Աստուծո ցայնը լսվեցավ, որ բարձրացային ասավ. Ասիգայե իմ սիրելի որդիս, որուն ես հաջեցա սիրեցի։ Եվ ադորամար Հովանես մգրդիչ հետո բիդի վգայեր ու սեր մարդոց, որ ես իմ աչկերովս տեսա աղավնին, լսեցի Աստուծո ցայնը, որ ինձ ասաց էր, որու վրա որ դեսնես, որ աղավնին կհանգչի, անիգայե Մեսիան բրգիչը։ Եվ Հովանես մգրդիչ ասավ, ես կվգայեմ, որ ինքն է Մեսիան։ Եվ բոլոր մարդոց առջև հայտարարեց, որ ասիգայե Աստուծո քառնուկը, որ եկավ աշխարհի մեղքը վերցնելու։ Եվ նույնիսկ Հովանես մգրդիչ իր աշակերտներեն երկուքը, Հովանեսը եւ Անդրեասը, Հիսուսին յետևեն գրգեց, ասավ, «Քացեք, այլևս իրեն աշակերտ եղեք, որովհետեւ ինքն է Մեսիան»։ Սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, ահա վասիկ այս է պատմությունը Հովանես մգրդիչի, քանի որ ինք մգրդեց դեր Հիսուս Քրիստոսը եւ մգրդեց շատ ուրիշներ, անիկա գոչվի Հովանես մգրդիչ։ Եվ քանի որ ինք Մեսիային ճամփան փացավ, բադրաստեց ճամփան, որ Հիսուս կա, ադորամար նաև գոչվի Հովանես Գարապետ։ Այս մգրդարանին մեջ բոլոր մանուկները կմգրդվին Հիսուսի օրինակով եւ քրիստոնյա կդառնան։ Դուք ամենքդ մգրդված եք Սուրբ ավազանին մեջ։ Վստահ եմ, որ ձեր մայրերը ձեզ բատմած են ու կբատմեն։ Վստահ եմ, որ նկարներ կամ վիդեոներ դիտածեք ձեր մգրդության ժամանակ։ Աստուծո փառք միտիտակ, սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, որովհետեւ դուք մգրդությամբ այլևս Քրիստոսի որդիներ եք, Աստուծո որդիներ եք, դուք Սուրբ Հոգի ունիք ձեր վրա, դուք ինչպես որ Հիսուսին վրա Սուրբ Հոգին իջավ աղավնագերբ, դուք սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, Սուրբ Միրոնով, Սուրբ Յուղով օծված եք, ձեր ճակատներուն վրա խաչի նշանը կա, ձեր սրտին վրա խաչի նշանը կա, ձեր կերուն վրա, գրնագին վրա, աչքերուն վրա, քիթին, պերանին, ականջներուն, ոտքերուն վրա, ձեր մարմնի յուրաքանչյուր անդամին վրա խաչի նշանը կա, անոր համար հերու պետք է մնաք մեղքերը, հերու մնաք սխալները, պետք է ճշմարտությունը խոսիք, Աստուծո ճամփաներու մեջ ապրիք, որովհետև Աստված ձեզ օծած է, Աստուծո զավակներ եք դուք։ Օն ուրեմն, իրար հետ սիրով ապրեցեք, միշտ աղոտ կրեք, միշտ Աստուծո պատվիրաններու մեջ մնացեք, միշտ Սուրբ Գիրք կարդացեք, որովհետև Աստված երբ գնսեց ձեր աղոտները, ձեր ընտանիքին եւ ամբողջ աշխարհին գողորմի։ Աստված ձեզ արադաբես թողորտնե եւ Աստուծո Հոգին ձեզ միշտ առաջնորդ եւ բահաբանելա։ Բարի օր ձեր բոլորին, ցտեսություն մինչև հաջորդ շաբաթ, երբ ցեզի պիտի պատմեմ Հիսուսի փորձությունը, փորձության անապատի մեջ, հութայի անապատի մեջ։ Օրդնյալ լակ։